Հայաստանի, Հունաստանի և Կիպրոսի հատուկ նշանակության ստորաբաժանումներն անցկացրել են համատեղ զորավարժություններ։ Բաժանքների նպատակը եղել է մարտական պայմաններում հատուկ նշանակության ուժերի մարտունակության և փոխգործակցության բարձրացումը։ Զորավարժություններն անցկացվել են նոյեմբերի 22-ից 26-ը Հունաստան, Կիպրոս, Հայաստան Եռակողմ համագործակցության ծրագրի շրջանակներում։ Դասընթացը ներառել է արագ արձագանքման մարտական հրաձգություն, շարժվող թիրախների ոչնչացում, գիշերային ու քաղաքային մարտեր և այլն։ Նման զորավարժությունները Հունաստանի, Կիպրոսի և Հայաստանի միջև Եռակողմ համագործակցության ծրագրի հետ միասին արտացոլում են երեք երկրների զինված ուժերի հիանալի համագործակցությունը, հայտարարել է Կիպրոսի պաշտպանության նախարարությունը։ Կրիմ դեֆակտո էտո ռուսիսկի Կրիմ։ Գրիմը դե ֆակտո եւ դե յուրե դարձել է ռուսական 2014 թվականի հանրաքվեից հետո, հայտարարել է Բելարուսի նախագահը Russia Today լրատվական գործակալության գլխավոր տնօրեն Դմիտրի Կիսելյովին տված հարցազրույցում։ Ալեքսանդր Լուկաշենկոն նաեւ հայտնել է, որ եթե Կիևն իրեն թշնամաբար պահի, Մինսկը կկանգնի Մոսկվայի կողքին։ Ես կանեմ ամեն ինչ, որպեսզի Ուկրաինան դառնա մերը, այն մերն է, այնտեղ մեր ժողովուրդն է, շեշտել է Լուկաշենկոն։ Նրա խոսքով, եթե ՆԱՏՕ-ն միջուկային զենք տեղակայի Լեհաստանում, Բելարուսն իր տարածքը նույն նպատակով կառաջարկի Ռուսաստանին։ Բելարուսի ղեկավարը նաև հայտնել է, որ ծրագրում է այցելել Ղրիմ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հրավերով և իր ճանապարհորդությունը կցանկանար սկսել Սևաստոպլից։ Լուկաշենկոյի հայտարարություններին է անդրադարձել Դանիայի արտգործնախարարը, որը գտնվում է Ռիգայում, ուր մեկնարկել է ՆԱՏՕ-ի արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Հանդիպումները նախագահում է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Դանիայի արտաքին գործերի նախարար Յեպե Կոֆոդը նշել է, որ Ղրիմի շուրջ լարվածություն է հրահրվում։ Դանիան զգուշացրել է, որ եթե Ռուսաստանը ներխուժի Ուկրաինա կամ ռազմական գործողություններ սկսի, դա ծանր հետևանքներ կունենա։ Հանդիպումից առաջ Թուրքիայի արտգործնախարարը կողմերին հանգստության և իրավիճակի լարվածության թուլացման կոչ արել։ ՆԱՏՕ-ի արտաքին գործերի նախարարների հանդիպման օրակարգում են իրավիճակ Ուկրաինայում, Բելարուսում և Աֆղանստանում ՆԱՏՕ-ի ներգրավվածության հետ կապված խնդիրները։ Աճող լարվածության ֆոնին ահազանգ է հնչեցրել նաև պաշտոնական Մոսկվան։ Կիևը Դոնբաս է տեղափոխել 125,000 զինծառայող և սպա ուկրաինական բանակի անձնակազմի կեսը, վստահեցրել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նա հավելել է, որ Մոսկվային անհանգստացնում է խնդրի կարգավորումից Կիևի փաստացի հրաժարումը։ ԱՄՆ Միչիգան նահանգի դպրոցներից մեկում 15-ամյա պատանին անկանոն կրակել է աշակերտների ուղությամբ, ինչի հետևանքով զոհվել է 3, վիրավորվել 8 հոգի։ Երկու հոգու վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, մյուսների առողջական վիճակը կայուն ծանր է։ Միջադեպից հետո հանցագործը ատրճանակահանձնել է ոստիկաններին և ձերբակալվել։ Ոստիկանները մանրամասնել են, որ 15-ամյա աշակերտը կիսաավտոմատ ատրճանակով 15-ից 20 կրակոց է արձակել։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ելույթ ունենալով Մինեապոլիսում անդրադարձել է միջադեպին, հայտնել, որ իշխանությունները պարզում են Օքսֆորդ քաղաքի դպրոցում տեղի ունեցած հրաձգության հանգամանքները։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մտահոգություն է հայտնել կորոնավիրուսի նոր շտամի օմիկրոնի պատճառով աշխարհում ներդրվող լուրջ սահմանափակումների հետ կապված։ ԱՀԿ գլխավոր տնօրենը նշել է, որ անհանգստացած է, որ որոշ պետություններ ներդրում են կոշտ համընդհանուր միջոցառումներ, որոնք հիմնված չեն փաստերի վրա։ Գեբրեյեսուսի խոսքով դրանք միայն կխորացնեն անհավասարությունն աշխարհում։ Մերի Ներսիսյան, լուրեր։